Սրբազան, հոգևոր հայրեր, սիրելի բարերար, աստմահոգի զավակներ Հայաստանի այս առաքելական սուրբ եկեղեցու և սիրելի բարեպաշտ հայորդիներ, հարկ և գոհություն ենք առ Աստված բարձրացնում, որ վերստին շնորհն ունենք երկնավոր մեր Տիրոջից ձեր մեջ գտնվելու, ձեզ բերելու մեր սերը, մեր օրհնությունը և գնահատանքը, ինչպես նաև բարեջան առաջնորդին Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանին, հոգևոր սպասավորներին Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի և մեր ազգահոգի բարերարներին, որոնց ազնիվ նվիրումով և իշխանական առատաձեռն ծայաբերումներով շքեղաշուկ վերհարնեց, դեպի երկինք ձգվեց այս հոյակեր, այս պայծառաշուկ եկեղեցին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում։ Եվ հայորդիկ այսօր Մոսկվա բնակ այցելում են այս եկեղեցի, իրենց աղոթքը առ Աստված բարձրացնում մեր հայրենիքի, աշխարհասփյուր մեր ժողովրդի խաղաղ, ապահով և բարոր կյանքի համար, ինչպես նաև իրենց հայցը արևշատության համար բարձրացնում բարեպաշտ այն հայորդիներին, որոնց ջանքերով և ազնիվ նվիրաբերումներով կառուցվեց Սուրբ պայծառակերպության այս եկեղեցին։ Սիրելիներ, բարին գործելը, բարին արարելը, աստվածապարգև շնորհ է մարդու։ Այդպես է ուսուցանում մեզ Սուրբ Գիրքը։ Եվ երանյալ է այն անձին, որ Տիրոջից ունեն այդ շնորհը։ Մեր ազգային բարերարներից Տիար Ալեք Մանուկյան հաճախ արտահայտվում էր այդ առնչությամբ, փառք մատուցելով Տիրոջը, որ իրեն երկու շնորհներ է պարգևել. կարողություն, հարստություն և բարեգործություն կատարելու շնորհ։ Ամեն անձնավորություն չէ, որ ունի կարողություն և կարողանում է այն ծառայեցնել ի բարի։ Սուրբ գրքում մեծատուն, մեծահարուստ տնտեսիառակը հավանաբար շատերին ծանոթ է, թե ինչպես այդ անձնավորությունը օր ու գիշեր մտածում էր միայն հարստություն դիզելու և կուտակելու մասին։ Եվ մի օր Տերը այցելում է և նրան և ասում. «Անմի, այս գիշերից քո հոգին պիտի վերցնեմ։ Ինչ պիտի լինի այդ հարստությունների հետ, այդ կուտակած քո կարողության հետ, որ դու դարձրել ես գերագույն նպատակ քեզ համար, կուտակելու և ամբարելու։ Մենք փառք և գոհություն ենք մատուցում, որ Աստուծո պատգամը բարեգործություն արեք, ձեր կարողությունները միմյանց հետ կիսեք, որովհետև այդպիսի պատարակներն են հաճելի Աստուծո,
արձագանք է գտել մեր զավակների հոգու եւ հայորդի մեր զավակներ մեր ազգային կյանքի ողջ պատմության ընթացքին մշտապես իրենց տկտանքի, իրենց արդար վաստակի արդյունքը միշտ տրամադրել են բարին արարելու, հայրենիք շենացնելու, եկեղեցի պայծառացնելու նվիրական սուրբ գործի։ Այցելեք մեր պատմական վանքերն ու եկեղեցիները եւ այնտեղ այդ եկեղեցիների վրա պիտի արձանագրված տեսնեք բազում հայորդիացանուններ, ովքեր իրենց ազնիվ ընծայաբերումներով կառուցել են այդ եկեղեցիները Աստծո փառքի համար, մեր հավատավոր զավակների հոգու փրկության համար։ Այսօր պիտի տեսնեք այս եկեղեցում զետեղված հատուկ տախտակների վրա, քարե տախտակների վրա արձանագրված մեր ազգահոգի բարերարների անունները, որոնք սիրով, հանձնառությամբ իրենց ազնիվ վաստակից մասնահանում կատարեցին այս եկեղեցի նվիրական աշխատանքների իրականացման համար։ Արդարև այս շքեղաշուկ կառույցը, աղոթքի այս տունը փառաբանություն է կանգնած ինչպես մեր ազգի, այնպես և մեր բարերար զավակների համար և մենք վերստին մեր բարձր գնահատանքն ենք բերում հավատավոր աստմահոգի մեր զավակներին։ Բարին գործելը, բարեգործությունը միաժամանակ և աստված նմանություն է։ Աստուծոն նմանություն բերելու կարևոր հատկանիշ Աստուծո կողմից արարված արարածի համար։ Շնորհալի հայրապետը իր շարականներից մեկում ասում է. չհանդուրժյալ բնության բարին այս ստեղծյալ մարդ յուր պատկերին, Աստված չհանդուրժելով որ իրեն վերապահվի ամեն արարչության բարիքները մարդուն ստեղծեց և տնտես նշանակեց նրան այդ բարիքների վրա, պատգամելով, որպեսզի բարի արարքներով, սեր արարելով և տարածելով մարդը միշտ մնա աստված նմանության այդ օրհնյալ ճանապարհի վրա։ Մենք փառք և գոհություն ենք առ Աստված բարձրացնում, որ այսօր մոսկվաբնակ մեր զավակները հնարավորություն ունեն փառահեղ այս եկեղեցու մեջ մասնակցելու սրբազան արարողությունների, իրենց ընտանեկան ուրախության արարողությունները նաև կազմակերպելու լուսեղեն հարկի ներքո այս տաճարի, իրենց աղոթք առ Աստված բարձրացնելու, նաև իրենց ննջեցյալների համար։ Մեր հայցն է և մաղթանքը, որ ազգի զավակների կյանքը Ռուսաստանում ապրող և իսկ յուրս աշխարհի ապրող լինի միշտ օրհնության ներքո, առաքելական մեր սուրբ եկեղեցու,
լինի մշտական օրհնության ներքո երկնավոր մեր Տիրոջ, ամենակալ մեր Հայր Աստծո, որպեսզի միշտ անսայթակ ընթանանք մեր կյանքում եւ միշտ բարին գործենք, բարին արարենք, որպեսզի առատ լինի հայրենական մեր կյանքից ներս սերը, հարգանքը եւ միմյանց նկատմամբ հոգատար, խնամատար վերաբերմունքը։ Մենք այս առիթով ցանկանում ենք մեր գնահատանքի խոսքը բերել նաև թեմակալ առաջնորդին, ում նվիրյալ ջանքերի շնորհիվ իրականություն դարձավ Բաղձալի երազը մեր զավակների Մոսկվա բնակ, մաղթելով առաջնորդ Սրբազանին կյանքի արև շատ տարիներ և աննվազ եռանդ, որպեսզի բարեզարդի Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմը, հոգևոր կյանքը զորացնելով հավատավոր մեր զավակների։ Մենք աղոթք ենք առ Աստված բարձրացնում նաև մեր աստվածահոգի այն զավակների համար, ովքեր ջանքեր ի գործ դրեցին այս եկեղեցու շինության աշխատանքներում, սակայն հնարավորություն չունեցան մասնակցություն ունենալու բացման արարողությանը, Տերը նրանց իր երկնային ծառայության հրավիրեց։ Այդպես է, ոչ ոք չգիտի ժամանակը իր կյանքի ավարտի։ Տերն է, որ տնօրինում է, և Տերն է, որ հրավիրում է իր արարածներին նաև ծառայության երկնքում։ Մենք մեր աղոթքն ու խոնարհումն ենք բերում արժանավոր մեր զավակներին, Դյար լուսահոգի Դյար Մուրադ Սարգսյանին և լուսահոգի Դյար Մերուժան Լալայանին, այցելով, որ նրանց հիշատակը պայծառ լինի մեր զավակների հոգիներից ներս և յուրաքանչյուր այցելու աղոթքի մի պտղունց առ Աստված բարձրացնի նրանց բարի հիշատակին։ Թող Աստված միշտ զորացնի հավատավոր մեր զավակներին, որպեսզի ձեր աղոթքներով առ Աստված բարձրացող պայծառ ու շեն լինի ազգային մեր կյանքը և երկնապարգև շնորհները առատորեն հեղվեն մեր զավակած կյանքից ներս և մեր զավակում իսկյունս աշխարհի ապրեն միշտ հարաբանություն բարձրացնելով Տիրոջը իր երկնավոր շնորհների համար, որոնց արժանի է դառնում ազգիս հայոց։ Տիրոջ սերը, շնորհը և ողորմությունը թող լինի ձեզ հետ այսօր և հավիտյան ամեն։